Թող միշտ լինի խաղաղություն եւ այլևս չլինեն որթեկորույս մայրեր։ Այսօր Պաշտպանության նախարարությունում կանած միջազգային տոնի նվիրված միջոցառման ամենակարևոր բարեմաղթանքն այսպիսին էր։ Շնորհավորելով ներկաներին կանած միամսյակի առիթով նախարար Սերյան Օհանյանը նշել է. Հայաստանը միակ երկիրն է, որտեղ հայ կանայք եւ մայրերը մեծարվում են մի ամբողջ ամիս, թեև տղամարդիկ կես կատակ նշում են, երբ սկսվում է կանած մեկամսյակը, վերջանում է 11 ամսյակը։ Նախարարը նշել է, որ մեր այսօրվա հարաբերական խաղաղության համար մեծ դեր է ունեցել նաև հայ կինը։ Շատերը պատերազմի տարիներին տղամարդկանց հետ սահման մեկնեցին հայրենիքը պաշտպանելու համար։ Միջոցառման ավարտին խրախուսական պարգևներ են հանձնվել։ Արցախյան գոյապայքարի ժամանակ եւ հայ կանայք, բացի բժիշկ, օպերատոր, հեռախոսավար լինելուց եւ մեր վիրավորներին ապաքինելուց բացի, զենքը ձեռքին տղամարդկանց այդ կողքի պայքարում էին եւ նաեւ մարտական վճռորոշ գործողություններում հաղթանակ էին բերում մեր բոլորիս, մեզ բոլորիս համար։ Նախ ուզում եմ շնորհավորել հայ մայրերի, կանանց աղջիկների մարտի 8-ի կապակցությամբ։ Շատ հպարտ եմ զգում ինձ եւ միևնույն ժամանակ առավել պարտավորված, որ ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի դուստրն եմ եւ այդ պարտավորվածությունն ու հպարտության զգացումը միarժամանակ եւ համաչափորեն իմ մեջ ամփոփված են ու իմ կյանքն էլ հենց այդպես այդ երկու զգացումներով համակված փորձում եմ ճիշտ կերպով ապրել։ Ես ուզում եմ առհասարակ բոլոր տոնական օրերին մենք ուրախ լինենք։ Ես ուզում եմ, որ ուրախությունը ուրախության համար լինի։ Ես ուզում եմ, որ մեր ժողովրդի համար կարուն կա։ Ես ուզում եմ, որ այլևս զոհեր եւ այլևս այրիններ ու որթեկորույս մայրեր չլինեն։